Ժամը 16-ի սահմաններում Վանաձորի Տավրոս թաղամասում գնացքի տակ է ընկել 1967 թվականին ծնված Ս. Գևորգյանը, նախնական տվյալներով տուժածը երկաթգծի վրա քայլելիս է եղել և բախվել է գնացքին, որի հետևանքով էլ մահացել է։ Վանաձորին վերջին շրջանում սա երրորդ դեպքն է, որ քաղաքացին ընկնում է գնացքի տակ, նախորդ դեպքը տեղի ունեցել նոյեմբերի վերջին, բարեբախտաբար տուժածը ստացել էր միայն կոտրվածքներ և ողջ էր մնացել։ Վաչեմատինյանը, Էդվարդ Արզումանյան, Մոլորակ։